Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականներու հերթական թողարկումն է Փարեվցեզին։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի երես փոխանության թեգնածնախնդրական քարոզարշավ։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Դավիթ Գրիգորյան։ Արևմտյան Հայաստանի հայերու հարցին շուրջ։ Փակվի զինված ուրեշուշի և Մարտակերտի շրջաների ուղղությամբ հաղթերին հրաթաթարը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Թեսպանի հայտարարությունը Հայաստանի քաղաքական մանրախնդրությունը։ Փակվի բռնապետի քարոզչական մեքենան հերթական տխմանյութն է տարածել հայերի շրջանին՝ Իրանաքետ։ Արցախի միայն քարտեզին վրա է փոքր, ամբողջ մի կյանք է պետք Արցախը բացահայտելու համար, լուսանկարիչ Սևակ Ասլյան։ Ուրֆայսուր բացվածածին եկեղեցու կամփետը փլուզվեր է։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ընտրական հանձնաժողովը կհրավիրեց եզի մասնակցել 2023 թվական թեկտեմբերին կայանալիք ազգային ժողովի ընտրություններում նախընտրական քարոզարշավի շրջանակում կազմակերպվող 18-րդ հանդիպումին հայերենով։ Հանդիպումը տեղի կունենա 2023 թվականի հուլիս 6-ին Ֆրանսիա ժամանակով ժամը 20:00-ին, Երևանի ժամանակով ժամը 22:00-ին։ Հանդիպման թեման՝ Արցախը եւ Արևմտյան Հայաստանը, միացեք Zoom հանդիպումին հետեւյալ հղումով։ Դավիթ Գրիգորյան ծնվել 2000 թվականի նոյեմբեր 17-ի Մեծացեր Արմավիրի մարզի Քյուղ Սարդաբադին մեջ ընտանիքի մեջ փոքրն էր եւ միակ որդին։ 2006-2007 թվականներին հաճախել է սպորտային ամնամարտության դասերու, 2006 թվականին պարգևատրվել է սպորտային մրցաշարին մեջ, 2007 թվականին հունիսի 23-ին խումբային մրցումներում գրավել է 4-րդ տեղը։ 2007-2018 թվականներին հաճախել է Սարդաբադի միջնակարգ դպրոց, 2008-2010, 2011 և 2012 թվականներին Սարդաբադի միջնակարգ դպրոցի կողմէն պարգևատրվել է հովասանակիրներով գերազանց առաջադիմության և օրինագելին վարքին համար։ 2009-2010 թվականներին հաճախել է Կարադայի դասընթացներ ու 2010 թվականի փետրվար 20-ին արժանացել է երկրորդ կարգի, նույն թվականի հուլիս 17-ին Արմավիրի մասնաճյուղը, օկտեմբեր 16-ին Հայաստանի Կոմիտեի առաջնությունը երրորդ կարգի։ 2010-2012, 2014-2015 թվականներում մասնակցել է Գենգրու մաթեմատիկական մրցույթը, 2010 թվականի մարտի 18-ին 52 միավորով գրավել է առաջին տեղը։ 2011-2013 թվականներին հաճախել է շախմատի դասերի ու 2011 թվականի շախմատի մարզային առաջնության ատեն գրավել է երկրորդ տեղը։ 2012 թվականի հուլիս 13-ին 20-ը Վրաստան մասնակցել է շախմատի 7-րդ միջազգային ֆեդերացիան, 2011 թվականի շախմատին ստացել է երկրորդ կարգը։ 2014 թվականի օկտեմբեր 25-ին Ամավիրի մարզի պաուերլիֆտինգի բարգացրում առաջնության ատեն գրավել է երրորդ տեղը։ 2016 թվականի հուլիս 6-ին ստացել է 2 մակարդակեմ անելեզ մի մացություն, 2018 թվականին ավարտել դպրոցի և նույն թվականին շարնակելով մեծ քրոջ, Ռիպսիմեի ուղին ընդունվեր է Հայաստանի պետական տնտեսագիտական համասանի ֆինանսական ֆակուլտետ։ Կիսաթողնուրով ուսումը 2019 թվականի հունվար 13-ին զորակոչվել է փանակ, Գյումրիի ուսումնական զորամասանցերը 6 ամսա սերժանտական կուրսեր, որը արդյունքին 2019 թվականի հուլիսի 1-ին թվական ստացել է կրծես հաջանտի գոչում, որ մեր երկ ծառայությունը շարնակել է հադրութի զորամաս։ Զիվորական ծառայությունը լավ կատարելուն համար 2020 թվականի ապրիլի 8-ին ստացել է սերժանտի գոչում։ Արցախյան երկրորդ պատերազմի ամիս առաջ 2020 թվականի օգոստոս 19-ին ստացել է ԱՊԱԿ սերժանտի գոչում հակադանգային ֆակուլտետի հաշվարկին հրամանատար։ 2020 թվականի սեպտեմբեր 27-ին Արցախին մեջ ակտիվորեն մասնակցել է մարտական գործողություններում Կարախանբիլի Ֆիզուլի հատվածին խոցել 15 տանկ եւ 1 միավոր հետևակային մարտական մեքենա։ Ինչի համար օկտեմբերի 4-ին Արցախի նախագահ Արեգ Հարությունյանի հրամանակիրով արժանացրել Արցախյան հերոս բարձրագույն կոչման։ Նոյեմբերի 2-ին Դավիթը եւ 3 ընկերները զոհվել են նվիրելով իրենց կյանքը հայրենիքին։ Հայոց ԱԲՊ-ն ստեղծող մեսով մարտուցիցին ընդավար Թուրուբերյանը հանգի Տարոն Կավարի հացեկած կամ հացի գյուղը կսեն հաց են թխել նաև աստվածներու համար, որը պատճառաբար կոչվել է հացեկած։ Ի դեպ հա գյուղը Ռոմ քաղաքին մեծ է 3000 տարով, Թալինի շրջանկա գյուղը հացաշենը, որտեղ մարդիկ ծորը մշակելու 7000 տարվա փորձ ունին։ Իսկ Եգիպտոս ծորինի հացը սկսել է թխել 5000 տարի առաջ։ Ասամեն հիմք կուտասելու, որ ծորենի հայնիք Հայաստանը իսկ առաջին հացագերները եղել են հայերը, ուստի բնական է, որ հայկական խոհանոց ընթեղենի ցավարեղենի հացակադիգավորների հիման է վրա է գառուցված։ Հայաստան հացադիկան հիմնական բույսը ծորենն է, հացադիկներու մարգարիտը, որ մեկ պատրաստ են հաց, մակարոնի և ցավարի բազմաթիվ տեսակներ հրուշագեղեն։ Ծորենի միամյա խոտաբույս է տարածված է բոլոր մայրցամաքներու մեջ, հայտնի է ծորենի վայրի ու մշակովի 25 տեսակ։ Հայաստանի Հանրապետության գաժին ծորենի 13 վայրի
վայրի միահադիկ, վայրի ուրարտուական, Արարատյան եւ այլն, եւ Մշակովի Մշակովի միահադիկ, կարծր, կունտրիկ, սովորական հաճար եւ այլ տեսակներ։ Ցավարը հացադիգայի մշակաբույսերի ու ցորենի, քարու, հաճարի, վարսայ կորեկ, ֆրենցի, եգիպտացորենի եւ այլն ամբողջական կամ աղացած հադիկներն պատրաստված են դամը թերք է։ Հայաստան ցավարը պատրաստեն հիմնական ցորենին եւ հաճարեն ցորենի ցավարի տեսակներն հում ցավարը աղացած, հում ցավարը խաշած եւ աղացած ցավարը։ Հայկական կրակատեսակները քրեթելովին փախկացած են հացադիգեն եւ ատոմսը ստացող մթերքներ են ալյուր, ցավար, փոխինձ, արիշտա։ Հին Հայաստան շատ տարածված ապուրները եւս հիմնական կերպին հացադիգ եղեն է կամ էլ ճաշին, կավելցնեին ալյուրեն եւ չենին պատրաստած խյուս, թանձրուկ։ Ցավարեն կպատրաստին շիլաններ, ապուրներ, փլավ, պասուս, փաթուկ, հարիսա, հադու կորկոտ եւ այլն։ Ցորենը եւ ալյուրեն պատրաստված հնագույն գերագույններն է, փոխինձը փոված է խոշոր աղացած ցորենի հադիկներն կպատրաստեն աղանձ, իսկ ալյուրեն կթխեն հայոցացի հնավանդ տեսակներ, որոնք բոլորն էլ կպատրաստին թոնրին մեջ կամ ասաջի վրա՝ փաղարճ, անեկ, անցած խմոր հաց, փոգոն կլոր, մեջտեղ անցկունեցող մոտ 50 սանտիմետր դրամակիցով հաց, մագաղաթի հատերտիշեսնող լավաշ եւ այլն։ Եվ շատ բնական է, որ այս բառը, որ հայերեն կնշանակի չրով շաղված եւ թերչ խմորված ալյուր, կգապի հացի հայրենիք Հայաստանի բնիկներու հայ ինքնան անվանման հետ։ Իսկ հարևան ժողովուրդներու համար հայերը միշտ ալ եղել են ու կշարունակեն մնալ որպես հողագործ ու հացագործ ժողովուրդ։ Հուլիս 4-ին ժամը 18:55-ին, հուլիս 5-ի ժամը 10:00-ին ընկած ժամանակահատվածին Փակվիզին 60-ին Շուշի եւ Մարտակերտի շրջաններու ուղությամբ խախտեն հրադադարը կիրառելով հրաձգային զենք։ Այդ մասին կայացնեն Արցախի հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը, հայկական կողմը կորուստներ չունի։ Հրադադարի խախտման մասին հաղորդվել Ռուսաստանի Ինքնաշնության Խաղաղապահ զորակազմի հրամանատարության հուլիս 5-ի ժամը 09:30-ի դրությամբ իրավիճակը շփման գծին վրան հարաբերականորեն կայուն է։ ԵԱԿ-ի Մինսկի խումբը չի թաթել, եթե ապագային լագարուցողական աշխատանքի հնարավորություն ապա Ամերիկա Միացյալ Նահանգներն թեմ չէ, ադոր հայտարարել է Հայաստան Ամերիկա Միացյալ Նահանգներ դեսպան Քրիստինա Քուինը հանրային հեռուստաընկերության զրույցին մեջ։ Սադգանշական հայտարարությունը ինչի մասին խոսել են բազմիցս, թե Մինսկի խումբն ու երանախագահությունը չեն աշխատարանու հանդերձ մանդատը, բացառիկ մանդատը, որ ԵԱԿ-ը որոշումը վստված է համանախագահությունը չղարկված չէ։ Տերևս այն պարզ պատճառը, որ լուծված չէ այն հարցը, որը զբաղվելու համար ստեղծվել էր այդ մանդատը։ Խոսքը բնականաբար Արցախի հագամարտության մասին է, որը մշտապասել էր խորհրդային ամբողջության մեջ եղել է հայ-ադրբեջանական հագամարտություն։ Ավելին հարցերը, որոնք կորցնականի սեղանին են այսօր տարբեր շրջատումներով եւ տոնայնությամբ տարբեր հնչեղությամբ, այդ սեղանին եղել են կորցնական միշտ, պարզապես ունեցել են եւ այլ դրսեւորումներու թասավորություն, որովհետեւ այլ էր թե միջազգային ստատուս քվոն, թե ստատուս քվոյի ռեգիոնին մեջ։ Մեզ հաշվ այսօր դեղ ունեցող այդ իմաստով շարունակությունը պարզապես արդեն միջազգային նոր ստատուս քվոյի եւ այն կազմող ուժային կենտրոնների միջև նոր հարաբերության պատերազմի պայմաններում։ Ինչեր երդին կատակալիզմների քփեր է տարբեր առանձին ռեգիոններու մեջ, ատամերով հանդերձ փաստացի Ադրբեջան են բացի, որևէ մեկը կասկածի տակ չի տնե համանախագահության մանդատը, որ քանալ այն դնոյնա սուբյեկտները ներգայաց կգտնվին միմյանց դեմ կոշտի մագայության հիբրիդային պատերազմի ռեժիմին վրա։ Միացյալ Նահանգները կհայտարարել, որ դեմ չէ, եթե ապագայն էլ համանախագահության մանդատի շուրջ կարծողական աշխատանքի հնարավորություն։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կցանկանա պատասխանել Հայաստանի Հանրապետության մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգների ութեսպան Քրիստինա Քուինի հանրային հեռուստաընկերության տված հարցազրույցին մեջ Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանքի վերաբերող շարքմա հարցերու անդրադարձին։ Հատկապես կուզենք կանդրադառնալ Արցախի հագամարտության վերաբերյալ հնչեցած կարծիքը, մեր կառավարությունը մշտապես կհիշեցնի, որ նոր աշխարհ քաղաքական քարտեզ առանց Հայաստան պետության այն պետության, որը վերստեղծվել է թերևս 1919 թվականի Պողոսն ու Բարեկողմեն եւ 1920 թվականի ճանաչվել ավելի քան 25 պետության կողմեն ու իշխանությունը կտեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության տեսքով չի կարող ձևավորվել նոր աշխարհ քաղաքական քարտեզը։ Մենք համոզված ենք, որ բոլորն են հասկացել այդ փիրողությունը ու ժայն կենտրոնների նոր հարաբերությունն ու ստատուս քվոն կնաբահովի միայն միասնական Հայաստան պետության, Արևմտյան եւ Արևելյան Հայաստան, Արցախ, Նախիջևան, Ջավախք միասնականությամբ։ Եանակետ Վարդան Ոսկանյան կգրե Փակվի Բրնաբեդի քաղաքացիական հերթական տխման ուտն է տարածել հայերի շրջանին մեջ քաղաքական ցակման մագաղումներու մասին, որը հիման վրան հերոն քնածող եզրակացություններ կարվին։ Այն որ նման մագաղումներ կան եւ ատոն հիմնական Օսմանյան կասոցիա մեջ թուքախոսներու համար դժվար են գալելի եւ արտափելի հայկական ամներ արձանագրման ընթացքին տվյալ անձի կամ ընտանիքի մասնակցության Թուրքիան անվանումներով փոխարինելու հետևանք են անժխտելի է։ Հատոցպեն Տիցուկ Թեմիրճյան, Թարփին Եկաթագործ, Հայրեն Տարբերակը Թարփինյան, Փոյաջյան, Ներկարար Հայրեն Տարբերակը Ներկարարյան,
Փարտակչյան, Փարտակցի Փրուտ, Հայերեն տարբերակը Բրուտյան եւ այլն։ Սակայն փակվի տգետ քարոզիչները ոչ հավել, ոչ պակաս ադրբեջանական ծագման գահամային օրինակ Սարգսյան կամ Շահնազարյան մագանունները, որոնց մի առաջին ունի լատինական, իսկ երկրորդը պարսկա-արաբական ծագում։ Բազմիցս եմ նշել, որ մեզի ապարտադրված հիբրիդային պատերազմի մեջ աստիգետները պարտվել ամոթալի է եւ ամոթի աթխարանը կարող է մաքրվել միայն հաղթանակով։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը բազմիցս անդադարձել եւ կանթատառնափրիկ ժողովուրդների նախընտրինները ունատոնց մենը մագաուներու հարցը։ Հակագամ ակաուներ, ինչպես գնշե պարոն Ոսկանյան, հիմնական մասնագիտական գործունեության հետ են կապված, բայց կա նաեւ դոմի եւ ծագման հետ կապվածներ, փակվի իշխանությունները չլալով փնիկ եւ չենալով սեփական ժողովուրդ, մշակույթ, քիր քրականություն, նույնիսկ սեփական այբուբեն սովորեն հիաց հյուրացնել օդար մշակույթն ու ազգային պատգանելությունը։ Ըստ փաստաթուղթ լավագույն ապացույցն է։ Մեր կառավարությունը հենց այս հարցերը կբարձրացնի միառոց ազգերու կազմակերպության փնիկ ժողովուրդներու հանձնաժողովին մեջ, որու հաջորդ նիստը տեղի կունենա հաջորդ շաբաթ եւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Մենակ Աբրահամյանը կողմեն կբարձրացվի նաեւ այս խնդիրը, որը նպատակ ունի նոր դեմոգրաֆիկ վիճակ ստեղծել Հայաստան։ Արցախի միան քարտեզին վրա է փոքր իրական քանի անգամ փոքրացած Արցախն բացայտելու համար ամիսներ չէ, հավերժություն է պետք։ 2016 թվականին եմ առավել շատ սկսել լուսանկարել, մտադրություն ունեի Արցախի չբացայտված քողթիկ վայրերի մասին լուսանկարներ ցուցահանդես կազմակերպել, բայց 44-րդ պատերազմը փոխեց ծրագիրներս ու նաև շնորհանդեսի խորագիր այս ուղի հիշողության ուժը։ Այսօր գիտեմին հետ զրույցի մեջ կսել լուսանկարիր Սև Ակասարյան։ Ստեփանակերտի ցուցահանդեսը շատ հուզիչ էր ինձ թվեր, ես նապատկերներ, կյանքեմ նկարերում արդիք չպիտի անգամ հուզվեին նկարները նայելիս, ինչպես որ հուզվեին պատերազմի նկարներու պարագային, այն ինչ մարդկանց արձագանքը ճիշտ հակառակին մասին էր։ Տղամարդ լուսանկարները մեկը նայելիս ասաց, մեր գյուղի քով ասպեսի դեղ կա, հարցուցի որն է ձեր գյուղը, ասաց սղնախ, ասի բան նկարի մեր սղնախն է, տղամարդը քանի րոպե կուլար։ Պարզվեց մարդկանց հիշողությունը նկարեր, մարդիկ կուգային կսային, ինչպես առանց աս ամենի ապրինք, ինչու պիտի կարոտնանք հաջորդը շուշին մեր գյուղը։ Չեմ ուզել ասել Արցախ Հայաստանի սիրտն է, բայց առանց Արցախելի արժեք չեն, ես կյանքով ենք ապրելու։ Լուսանկարներից նաև նշեցնելու համար են պատերազմը ետ շատ մարդկանց հետ են վիճել, շատերի հետ կապ խզել, անոնք որ գսեն Արցախը հանձնենք, լավ ապրինք, ափսոս են, որ ժամանակին այդ մարդկանց չեմ պապտակեր։ Առաջին ես ինձ կմեղադրեմ, որ ժամանակին ինչ-որ քայլեր չեմ արել։ Հիմա են շատերեն կսեն բոլոր հնարավորություններն ունես Արցախին դուրս գալու, բայց ես չեմ համարցակվի այդ մասին մտածել, ինչու եմ ասկանրած, որ թողում երթամ անհայենիք թառնան։ 2020 թվականի նոյեմբերին տղած Երևանը զորակոչին տարիքին չէր, նոյեմբերին Սանգես լացլալոք փղավեր, ես ալ հայենիք չունիմ։ Ամեն անգամ, երբ ինչ-որ մարդիկ գխոսին Արցախը ազդելու մասին, տղայիս խոսքերին գիհիշեմ, ես չեմ ուզել իմ երեխաներս առանց հայենիքին մնան։ Իմ կյանքի երկու շրջափակում են առաջին 90-ականներում էր այդ այներում պատանի եի, չէի հասկանա ինչ կգատարվեր, բայց հիմա հետահայաց կարող եմ քննադատական տալ 90-ականներում, մենք գիտենք, որ մայր Հայաստան մեր թիգունքին է։ Ղեկավարությունը կմտածեր ինչպես ապրանք հասցնի շրջափակված Արցախ, երբ 10 հոգի ճոկատ կկազմեն սայրոց սայրով ուղաթիներով կհասներ Արցախ մարդիկ ուրակ պորային, հասկանալի է չէ, որ 10 հոգով սարեր շուրջ չենք տա, պարզվեց լավ էլ կարող ենք, շուրջ տվեցանք։ Հիմա կարծեք դիտմամբ ամեն ինչ կնեն, որ կորստին կապը, որը չլա միավորում, որ նորեն չոգատները չկազմավորվին։ Մարդին չենք պատկերացնի, ինչ են կորցուցել հիշողության ուժը լուսանկարներով ալբոմը նաև ատոր համար է։ Գավսոս է, որ մտահղացումների ժամանակին չեմ իրակորցել, շատ կուզեի ղաժանցե չոց աստղազարդ երկնքի ներքոնը գարել, չհասուցի, բայց ես զգացում ունի, որ դե նկարելու եմ։ Ոչ միայն Շուշին մարդիկ ինձ ֆանտազիոր կսեն, թող համարին ֆանտազիոր, ես իմ զգացումներուս կհավատամ։ Ուրֆայի Քերմիշ գյուղի պատմական կերեսների մեկի սուպաստվածածին եկեղեցու կմպետը վերջերս փլուզվել է։ Նախորդ դարիներու ընթացքին տաճարի ներսում շրջակայ քորեթրո գավերվեին քանցակողերի կողմը որոնալ պատճառ դարձավ կառույցի արագ փլուզման։ Այն փաստաբեր 2017 թվականի վեր ոչ մի քալ ծառնակվեր եկեղեցու վերականգնման համար ավելին 5000 մանոցները կքանդվեին նորագառու շենքերին կառուցելու համար։ Կասկած չի հարուցե, որ տաճարի միտումնավորը թողնվեր փախտի քմանջուկին։ Հայտնի է, որ Քերմուշի մեջ, որը մինչև 2015 թվականն Ուրֆայ շրջանի ամենամեծ գյուղն էր եկեղեցի են բացի, կգործեր նաև դպրոց, որտեղ կսովորեր ավելի քան 100 աշակերտ։ Արկայ արձանագրություն, որտեղ կնշվում է եկեղեցին վերականգնվել է Հակոբ Պարդուսյանի կողմեն 1881 թվականին։ Եկեղեցին հայերու համար որպես աղոթատեղ է ծառայել մինչև 1915 թվականը, որ մեն յետքային որպես նվեր հանձնվել է Սումեր Փաշային, որը կղեկավարեր Համիցյան քունդերը։ Ուրֆայի քաղաքապետանի կայք հեջին վրա եկեղեցու տարեթվի և հայկական ժառանգության մասին ոչինչ չի նշվի։ Լերու ավարտին կունկդրին կաշուղ ջիվան ու ձախորդ, տորը ժողովրդական երկը Գագիկ Մուրադյանի անսամբլի կադարմամբ, մացեք, պարյավ։
Zahar tarara, zamran naman, kuganu kertan. Zahar tarara, zamran naman, kuganu kertan. Vahat eluchen.